Հանրապետության վարչությունում արդյոք քննարկվում է արտահերտությունների հարցը, քանի որ բարբերաբար նիստեր եք անում շատ արագ-արագ։ Ուզում եմ հասկանամ։ Այսինքն ուզում հասկանամ, էլի դուք բավարարա որ մի Facebook-յան օգտատեր կամ երկու Facebook-յան օգտատեր մի ապուշություն գրի, դուք գալու եք ազգային ժողովի նախագահին այդ հավանարի հարցերը տանք, հա։ Ուզում հասկանամ, այդ ու այդ ինչի մասին է խոսքը։ Այսքան ապուշությունը նման բան չի կան հարաբերական։ Ապուշություն, հիմարություն եւ սուտ։ Այսինքն ինչի համար պետք, ինչի համար է պետք արտահերտ ընտրությունը։ Իսկ ինչի համար է այդքան ճուճուտ քաղաքական։ Աշխատում ենք, ուսակցություն ենք ձևավորում, տեղական ինքնակառավարման մարմիններում, ինչ։ Միչ այս ինչ է կան, որ։ Հարգելի սա, ասինքն վատա որ աշխատում ենք, խեք շատ աշխատում, կարող է ընտրությունների հետ գնում, հա, տրամաբանություն։ Շատ հաճախակի է լինում նիստերը։ Տարբեր հարցեր կան, որոնք քննարկում ենք եւ կուսակցաշինական։ Կուսակցություն ենք ձևավորում։ Ընտրություններից հետո մի րոպե, ընտրություններից հետո, քաղաքի ընտրություններից հետո մենք նաեւ քննարկել ենք քաղաքի ընտրության հետ արդյունքները։ Կուսակցություն ենք ձևավորում, այսինքն եթե կուսակցություն ես ձևավորում, պետք է գտնաս արտահերտ ընտրությունների, ուրեմն այդ հարցը ինչի համար պետք է գնանք արտահերտ ընտրությունների։ Մենք կարող ենք ցանկալին դիմություն բերենք, այդպեսի արտահերտ։ Իսկ ես ընտրությունը մեր համար ցանկալի չէ, համանդրական մեծամասնություն ունենք, ինչի՞ պետք է գնանք նոր ընտրությունների։ Էլ չեմ ասում, որ կարող ենք այս պայդրությամբ պատրաստենք տարին մեկ ընտրություններ կրենք, իսկ ընդդիմությունը պատրաստ չի ընդհանրապես ընտրությունների գնա։ Նույնիսկ քաղաքային ընտրություններին չեն կարող մասնակցել։ Այդ գիտեք ինչ, այդ իրանք ինչ որ օրակարգ են ձևավորում, հետո սկսում են այդ օրակարգի դեմ պայքարել, հետո սկսում են ասել, որ մենք պայքարեցինք ժամարի իշխանությունը, մանկապարտեզ չի։ Ոչ, նման հարց չի քննարկվել, նույնիսկ իրար չենք հարցը, հա՞։